Մեր անցյալ հաղորդումներից մեկի ժամանակ ձեզ ծանոթացրեցինք ամերիկահայ նկարիչ Լևոն Ժամկոչյանին։ Այժմ ավելի մանրամասն կխոսենք նրա նկարների մասին։ Ձեր ուշադրությանը կներկայացնենք նրա նկարներից մի քանիսը, ինչպես նաև մի քանի նկարաշարեր։ Այժմ դիտենք։ Երևանցի արվեստասերը սփյուռքահայ նկարչի ստեղծագործությանն առաջին անգամ հնարավորություն ստացավ համակողմանի ծանոթանալ սրանից 10 տարի առաջ։ Այն ժամանակ բացվել էր դեռ շատերին անհայտ Լևոն Ժամկոչյանի երևանյան Անդրանիկ պատկերահանդեսը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում և Արևմտյան Եվրոպայի շատ երկրներում համբավ վայելող արվեստագետ նարժանավույնս գնահատվեց նաև մայր հայրենիքում։ Նրա ինքնօրինակ գործերից մի քանիսը մշտական հանգրվան գտան պետական պատկերասրահում ու ժամանակակից արվեստի թանգարանում։ Եվ ահա այս նոր ցուցադրությունը։ Այստեղ տեղ են գտել անցած 10 տարիների յուղաներկ, գրաֆիկական և հաստոցային աշխատանքները։ Իդեպ հաստոցային գրաֆիկայի ասպարեզում Լևոն Ժամկոչյանը մշակել է շատ հետաքրքիր և ինքնատիպ տեխնիկա, որի մասին էլ շուտով դասախոսություններ կկարդա Գեղարվեստաթատերական ինստիտուտի ուսանողների համար։ Նմանատիպ մի շարք գործերում նկարիչը օգտագործելով գունային որոշակի համակարգ ստեղծում է ասելիքի փիլիսոփայական իր ենթատեքստը, որի ակունքները հայրենիքի կարոտը, նրա հայեցի հոգեբանությունն ու զգացմունքներն են։ Այս տեսակետից հատկապես ուշագրավ է 15-ից ավելի առանձին գործերից կազմված Ադամանդիա Հոբելյան նկարաշարը։ Լուսաշխարհի ու մարդկանց այս հրաշք երկրի գոյությունը, բարի կամքի գեղեցկության, արարման կենարաշնչու ու երկնքի տակ եղած ամենայն լավի միասնությունն է։ Սա նկարչի հավատամքն է, ու եթե ընկնող ադամանդը նկարաշարի նախահիմքում ընկած գաղափարի հասկանալի սկիզբն է իր փոփոխվող գուներանգներով, ապա 8 վարիացիաներով զարգացման վերջնափուլին հասնող շարքը լավատեսական ենթատեքստով եզրակացությունն է, վերնագրված «Միությունը զորություն է» ընդհանուր խորագրով։ Լևոն Ժամկոչյանի արվեստում գլխավորը թերևս այն է, որ յուրաքանչյուր թեմա ամբողջանում է մի քանի կտավների միջոցով, այսինքն նկարիչ աշխատում է շարքերով։ Հատկանշական է, որ նման գործերում քիչ չեն նաև այնպիսիք, որոնք կարող են հանդես գալ որպես առանձին, ինքնուրույն և ամբողջական կտավներ։ 1985 թվականին ամերիկյան կոնգրեսի շենքում կազմակերպվեց նկարչի «Մարդկային իրավունքներ» անունը կրող ցուցահանդեսը։ Դա հայոց մեծ եղեռնին նվիրված աշխատանքների մի յուրատիպ հավաքածու էր, ուր գեղարվեստի ներգործուն միջոցներով արվեստագետը արյան ձայնին ունկնդիր ներկայացրել էր իր ժողովրդի ապրած ծանր մղձավանջը։ Տպավորությունների գրքում այցելուները բավականին ջերմ խոսքեր են ձեզ հղել, բարեմաղթանքներ ցանկացել։ Իսկ դուք ինչ տպավորություններ ունեք հայրենակից այցելուներից? Ես խորավեց զգացված եմ մեր ժողովրդի, ուրեմն, մոլեցունին և հետաքրքրության, որ ինձ բերեցին Աստծո ընթացքին։ Ջերմությունը ինձ համար շատ կարևոր է, հասկացողությունը առաջնագահ կարևորություն ունի, բայց ամենաավելի պետք է ասեմ, թե այս ցուցահանդեսը ինձ համար մեծ հրաշքաղացումը մեջտեղ բերավ, և ես շատ կսիրեմ մեր Հայաստանը, ժողովուրդը, և մեծ հույսով եմ, որ իմ առաջիկա ցուցահանդեսները կամ գործունեությունները առավելի նպարագիս կհասնի։ Ձեր ցուցահանդեսում գրավում է նաև այս պատը։ Այո։ Ինչ է նշանակում այս? Ուրեմն, գիտեք, ես այս ցուցահանդեսը բացած եմ ժողովրդին համար, որպեսզի գիտնա, թե ինչ գնեմ, ինչ կսեմ, ինչու եմ առած,
բայց միաժամանակ առաջին անգամ լալով ես հղացա այս պատը, որպեսի ժողովուրդը մաս կազմե իմ ցուցանթեսիս և ժողովուրդը նաև իր սելիկը դա սկա, կրե և այսպես շատ հետաքրքրական արդյունքի մենք հասած և այս հետս ամերիկա բիդանիմ և հոմ ցուցադրեմ ժողովուրդին։ Այո, այս պատը կարծես մեր այսօրվա վիճակի արտացոլ կլինի։ Անպայման, անպայման։ Վերջում ավելացնենք, որ այս ցուցահանդեսը կներկայացվի նաև Մոսկվայի, ինչպես և մեր հանրապետության մի շարք այլ քաղաքներում։